Գիտեիք, որ պատառաքաղները ժամանակին դատապարտվել են հոգևորականների կողմից և համարվել են սատանայական գործիքներ։ Պատառաքաղի նախատիպերը հայտնի էին դեռևս հին Հունաստանում և Հռոմում, բայց դրանք սեղանի սպասքի մաս չէին կազմում։ Առաջին պատմական հիշատակումը կապված է Բյուզանդիայի արքունիքի հետ։ 1004 թվականին Վենետիկում բյուզանդական արքայադուստրը իր հարսանիքի ժամանակ ներկայացրեց ոսկե երկսայր պատառաքաղը որպես սպասքի մաս։ Սա շոկի ենթարկեց ներկաներին։ Եկեղեցին քննադատեց այս անհեթեթ նորարարությունը, համարելով այն աստվածային օրենքներին հակասող։ Հայտնի հոգևորականներից մեկը հայտարարեց. «Աստված մարդուն տվել է բնական պատառաքաղներ՝ նրա մատները»։ Դարեր շարունակ պատառաքաղի օգտագործումը համարվում էր կանացի, տղամարդուն անհարիր սովորություն։ Իսկ Եվրոպայում առաջինն իտալացիները ընդունեցին պատառաքաղի ներմուծումը, հատկապես մակարոննեղեն ուտելու համար։ Իսկ արևելյան մշակույթներում պատառաքաղը երբեք էլ չդարձավ հիմնական գործիք։